Հարսնաձորի լեգենդը սերիալը հիմա ապրում է իր ամենահզոր և ամենահագեցած շրջանը։ Այն սերիալներից է, որտեղ ավարտին մոտենալուն զուգահեռ ոչ թե հանգստություն է գալիս, այլ հակառակը։ Յուրաքանչյուր նոր սերիա ավելի է ծանրացնում իրավիճակը, խորացնում կոնֆլիկտները և հանդիսատեսին թողնում նոր հարցերի առաջ։ Վերջին զարգացումներն ամբողջությամբ փոխեցին պատմության տրամաբանությունը։ Սոնայի հիվանդանոցային տեսարանները դարձան սերիալի ամենահուզիչ հատվածներից մեկը։ Նա պառկած էր, սարքերին միացված, թվում էր պատմությունը կարող է գնալ ամենաողբերգական ուղղությամբ, բայց փառք Աստծո, ամեն ինչ ավարտվեց լավ վերջաբանով։ Սոնան հղի է, նրա կրծքի տակ մեծանում է վռամի երեխան, բայց նոր զարգացումներ են սպասվում։ Սերիալն ընտրեց ավելի բարդ և զգացմունքային ճանապարհ։ Նրա հղիության բացահայտումը ոչ միայն անակնկալ էր, այլ նաև ամբողջ սյուժեն նոր մակարդակի բարձրացրեց։ Բայց նրան անակնկալ էր սպասվում Վռամի խոստովանության տեսքով։ Վռամը որոշել է, որ նրանք ամուսնալուծվեն։ Իհարկե, սա Վռամի համար հեշտ որոշում չէ և ոչ էլ կայացրած որոշումը նրան անտարբեր կթողնի։ Բնականաբար, Վռամն այս ամենը անում է, որպեսզի պաշտպանի Սոնային վտանգներից։ Վռամը շատ լավ հասկանում է, որ իր ընտանիքի շուրջ նոր զարգացումներ են սպասվում և ոչ միայն Սաքոյի, այլ նաև Արմոյի կողմից, ով վերջին սերիաներում այդպես էլ չի հայտնվում։ Եվ դեռ հայտնի չէ, արդյոք Արմոյի կերպարը կհայտնվի ու հանգուցալուծումը կտրվի, թե այդպես էլ չի գա։ Աբոն որոշել էր դստերը իր հետ տուն տանել, բայց Սոնան բնականաբար մերժեց։ Նա հասկանում է, որ պետք է մնա Վռամի կողքին ու նա չմեղադրեց Սաքոյին, քանի որ նա շատ լավ հասկանում էր, որ այդ թույնը, այսպես ասած, Սաքոն ոչ թե Սոնայի, այլ հենց իր համար էր պատրաստել, և Սաքոն բնավ էլ նպատակ չուներ Սոնային վնասելու։ Նույնիսկ Անիկն այդ ամենը հասկացավ ու Սոնային ոչ թե մեղադրանքներով էր եկել, այլ խնդրեց, որպեսզի իր որդուն հանկարծ մենակ չթողնի, բայց Վռամը որոշել է, որ նրանք պետք է բաժանվեն։ Սակայն հեռուստասերիալի ամենահուզիչ պահը Նարեի և Սաքոյի հանդիպումն էր։ Սաքոն եկավ Լալայի տուն, որովհետև գիտեր, որ Լալայի մոտ է Նարեն։ Լալան երբեք Նարեին մենակ չէր թողնի այդ ծանր վիճակում, չնայած նրան, որ նրանք ամեն ինչ արել են, որպեսզի Լալան հայտնվի դրսում, կործանվի, և հիմա էլ Անիկի որոշմամբ Լալայի երեխան իրենից հեռու է մնում։ Բայց այդ ամենը Լալան դրեց մի կողմ ու որոշեց օգնել իր եղբոր դստերը։ Սաքոն շատ լավ գիտեր, որ հենց այնտեղ է գտնելու Նարեին։ Նարեն էլ որոշեց հանդիպել հորն ու խոսել։ Իհարկե, այս ամենը հուզիչ էր, հեռուստադիտողները հուզված էին ու ծանր տպավորություններով։ Սերիալը շատ հետաքրքիր կերպով ցույց է տալիս կնոջ ներքին պայքարը։ Մի կողմից անվտանգություն է, մի կողմից հոր պահանջը, մյուս կողմից սեր, ընտանիք, այն մարդն, ում պարզապես չի կարող ջնջել իր կյանքից։ Այս թեման հատկապես շատ ուժեղ է ներկայացված, որովհետև չկա հեշտ պատասխան։ Նշենք, որ Արմոն վերջին սերիաներում, ինչպես արդեն ասացինք, բացակայում է, և սա ավելի մեծ վախ է առաջացնում, քան եթե նա անընդհատ էկրանին լիներ։ Բոլորը նրան են փնտրում, բայց նա կարծես անհետացել է։ Եվ շատ վտանգավոր զգացողություն է ստեղծում, որովհետև երբ նման կերպարը չի երևում, թվում է, որ նա ինչ-որ բան է պատրաստում։ Ամենահետաքրքիրն այն է, որ մինչ անհետանալը Արմոն հասցրել է օֆիսում ամեն ինչ խառնել իրար։ Փաստաթղթեր, բիզնեսի խնդիրներ, ֆինանսական քաոս, կարծես նա հատուկ է փորձել քանդել ամբողջ համակարգը ներսից։ Սաքոյի շուրջ զարգացող պատմությունը նույնպես գնալով ավելի ողբերգական է դառնում։ Հիմա արդեն պարզ է, որ նա երկար ժամանակ եղել է մանիպուլյացիայի զոհ մարդ, ով կարծել է, թե կորցնում է իրեն, բայց իրականում դարձել ուրիշի խաղի մասնակից։ Սաքոյի կերպարը հիմա շատ ավելի ցավալի է ընկալվում։ Նա ոչ միայն տառապում է ֆիզիկապես ու հոգեբանորեն, այլ նաև աստիճանաբար կորցնում է իր դիրքը, իր բիզնեսը, իր շրջապատի վստահությունը։ Շատ հետաքրքիր գաղտնիքների բացահայտումներ են սպասվում, այնպես որ եթե ցանկանում եք մասնակիցը դառնալ այդ բացահայտումների ու լինել առաջինը տեղեկացված, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին և իհարկե սեղմել զանգակ կոճակը։ Սպասեք նորությունների ու հետաքրքիր անակնկալների, որոնք շատ շուտով ներկայացնելու ենք ձեր ուշադրությանը։